Ձեր քաղաքական ուժի առաջին դեմքը Նիկոլ Փաշինյանը ժողովրդի մոտ շրջանում հայտնի է որպես խրոնիկ խաբեբա։ Եվ մարդիկ ինձ անընդհատ ասում են դա ու անընդհատ ուղարկում են ինձ տեսանյութեր, թե 1 տարի առաջ, 2 տարի առաջ ինչ էր ասում, հիմա ինչ էր ասում։ Նմանատիպ քաղաքական կապիտալով երկու արատավոր ձեզանից էլ ավելի աղետալի բան բերելով դուք չեք կարողանալու վերարտադրվել։ Սա աբսուրդ է։ Սա աբսուրդ է։ Շատ ճիշտ կլիներ եւ դուք ուշացած եք, որ 2021 թվականի ընտրություններում գեներացվեին Հայաստանի Հանրապետությունում առողջ ընդդիմադիրներ, նախկինների հարցը փակված լիներ, վերջացած լիներ, եւ այդ առողջ ընդդիմությունը ձեզ կստիպեր, որ դուք այս 5 տարիների ընթացքում ինքներդ ձեզ գերակայեք, վերաճեք, ինչ որ մի բան անեք, աշխատեք։ Եվ այդ աշխատանքը կլիներ ձեր գլխավոր կապիտալը, որը կներկայացնի 26 թվականին։ Հիմա դուք ուննայն եք,